Տոնական տրամադրություն, տոնական մթնոլորտ Նինոծմինդա քաղաքում։ Ամեն օր փոխփոխում են պետության դրոշները։ Մայիսի 26, ոչ պատահական օր, այլ կարևոր։ Վրաստանը նշում է անկախության օրը։ 1918 թվականի մայիսի 26-ին Վրաստանի ազգային խորհուրդը Թբիլիսիում ընդունեց անկախության մասին ակտը։ Դրանով ավարտվեց ռուսական կայսրության կազմում գտնվելու 117 տարին և ստեղծվեց Վրացական Դեմոկրատական Հանրապետությունը։ Ամեն ինչ իր ժամանակին, իր հերթին եւ իր տեղին։ Օրինակ, այստեղ այսօրվան է 26-ի վերաբերյալ կանոնային ցուցահանդեսը նախատեսած, կանոնային ցուցահանդեսը նվիրել եմ ես ուղղակի այսօրվա 26 մայիսի 26-ի օրվան։ Շնորհավորում ենք մեր ներկա գտնվող ընկերների անունից էլ, թող լինի այդ օրը 26 մայիսին, թող լինի արած աշխարհին էլ խաղաղություն, աշխարհի մարդկանցից էլ սկսած ամեն ինչ գալիս է վերևից, թող լինի առողջ, լավ մտածելակերպով անցկացնեն այդ օրը։ Այն սրտի ցանկությունն է։ Օգտվելով առիթից, այսօր Վրաստանի անկախության օրն է, շնորհավորում եմ մեր բոլոր Նինոծմինդայի բնակիչների անկախության օրվա առթիվ, ցանկանում եմ բոլորին առողջություն, հաջողություն, երջանկություն, ամենալավն ու բարին։ Բայց ես կուզեի իմ խոսքս ուղղեի պարոն Արոյանին։ Պարոն Արոյանը մարդը ճիշտ է, շաբաթական երկու օր կաշխատի, բայց իրեն այդ տարուեցը քերդնաջան կաշխատի։ Իրեն բոլոր մոդի պարապողները, ովքեր նկարչություն կպարապին, երեխեք բոլորը գոհ են։ Ոչ թե միայն երեխեք, այլ ծնողներն է։ Ճիշտ է, մի քիչ ցուրտ է տեղը, դժվարությունները շատ է, բայց ես ինչ որ հնար կա կօգնեմ, պերլցաբանման բերեմ, միացնեմ, մի կենեմ, որ երեխեքը չմերսեն, չենին։